որպեսզի վերականգնենք մեր իրավունքը։ Նաեւ ունենք պրոբլեմներ BMW-ի հետ, որովհետեւ մենք որպես ներկայացուցիչ իրավունք չունենք այսքան երկար ժամանակ մնալ անգործ։ Ինչպես պիտի բացատրեմ, մարդիկ զարմանում են, չեն կարող հավատալ, իրենց ուղարկում ենք լինքերը, որ տեսնեն այստեղ ինչ տեսակ արդարություն կա, ինչ տեսակ անձնական հաշվենկատություն կա։ Մարդիկ չեն հավատում, որ կարող են գալ մեկ օրվա մեջ 70 կազմակերպություն փակել, 7000-ից 10,000 աշխատող անգործ թողնել, եւ այս ամբողջը կատարվի պարզապես, որտեղ մարդիկ օգտագործում են իրենց իշխանությունը, իրենց իրավասությունները շրջանցելով։ Ես գլխավոր տնօրենն եմ Euro Motors, BMW, Mini եւ Rolls Royce-ի։ Դանագյոզյան Աբրահամ։ Ներդրումների պատճառով հետագայում Հայաստանին կվստահեն, որ էլի գան այստեղ։ Ասեմ ձեզ, անձնական, այսինքն անհատ մարդիկ, որոնք պիտի այստեղ գործեր կառուցեն, ֆինանսական ոչ մեկ ներդրում չի արվելու։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային կառույցներուն, այսօր, ինչպես գիտեք, քաղաքական նկատառումներով Եվրոպան աչք է փակում Հայաստանի մեջ կատարվող բոլոր խախտումների նկատմամբ, ինչպես եկեղեցվո նկատմամբ, նույնպես ընդդիմության նկատմամբ եւ պարոն Ծառուկյանի նկատմամբ։ Այս բոլորը քաղաքական են։ Եվրոպան երբ որ իրականացնե իր երազները, որը Հայաստանը վերածվի վիլայեթի, ազերիական եւ թրքական, այդ ժամանակ արդեն կտեսնեք, որ Հայաստանը մնալու է առանձին եւ ոչ մեկ ներդրում արդեն իսկ չկա եւ ոչ էլ լինելու է։ Ինչ որ հիմա լինում է, պարզապես քաղաքական նկատառումներով է։ Ինչ պետք է անել, որ խուսափել այդպիսի բաներից։ Ներողություն, պիտի հանդիպենք, ես էլ չգիտեմ, մեզ պարզապես տեղեկացրել են, որ մեզ ընդունելու են 15 րոպեով, որպեսզի մեր մտահոգությունը, չգիտեմ, անկեղծ չգիտեմ, հետաքրքրված էլ չեմ ինձ համար, ոչ էլ հավատում եմ, որ մեր հանդիպումը ոչինչ փոխելու է, բայց որովհետև նաև ես, այսինքն ընդհանուր տնօրենները, կապարակնքված հաստատություններ տնօրենները, նաև ես, անկախ որ ասում եմ, ես ոչ չեմ հավատում, որ ոչինչ փոխվելու է։ Մենք Արցախը տվել ենք եւ ոչինչ չի փոխվել։ Եկեղեցվո դեմ արշավներ են եղել, կաթողիկոսի դեմ խոսվել է անվանական եւ մակդիրներով։ Ոչինչ չի փոխվել։ Ես չեմ հավատում, որ հիմա ոչինչ փոխվելու է։ Խնդրեմ։